Կյանքը կարճատև է, իսկ արվեստն ավերժական։ Հիանալի եւ խորիմաստ խոսքեր են։ Դեռ մանկուց, երբ լսում էի արվեստի նշանակությունը կարևորող խոսքեր, անկախ ինձանից ոգևորվում էի։ Ինձ թվում էր, թե աշխարհը պտտվում է հենց արվեստի եւ մշակույթի շուրջ, չնայած մինչ այսօր էլ այդպես եմ մտածում։ Ինչպես ասել է Տոլստոն, եթե չլինեին գիտությունը եւ արվեստը, չէին լինի մարդն ու մարդկային կյանքը։ Ես միանշանակ համաձայն եմ։ Իսկ այօրինակ ես համաձայնվեցի, կողքից մեկը, երկուսը համաձայնվեցին, իսկ ինչ են մտածում մնացածները։ Արդյոք մեր այսօրվա սերունդը արժևորում եւ գնահատում է հոգեվոր սնունդը։ Ես այօրինակ շատ եմ սիրում մեր արվեստն ու մշակույթը։ Բեմը ինձ համար այս աշխարհից կտրված մի առանձին անկյուն է։ Ես ապրում եմ Վարդենիսում։ Մեզ ցավով պետք է նշեմ, բայց հազվադեպ է պատահում, որ մեզ մոտ հատեական խմբեր են հյուրընկալվում։ Մոտ 1 տարի առաջ էր, երբ մենք պատրաստվում էինք մեր հաջորդ տիկնիկային բեմադրությանը, չնայած ճիշտ է, չունեինք համապատասխան տիկնիկներ, խամաչիկներ, բայց ամեն ինչ փորձում ենք անել, որպեսզի ներկայացումը հետաքրքիր դառնա երեխաներին։ Այդ ժամանակ խմբավարս մոտեցավ ինձ եւ հայտնեց, որ շուտով հյուրընկալել ենք թատեական խումբ։ Ոգևորությունս մեծ էր։ Վերջապես իմ հայրենի քաղաքում դիտելու է թատեական ներկայացում։ Ներկայացման օրը եկավ։ Դալիճում նստած էի, երբ կուլիսների ետևից լսվեց ձայնը։ Բեմադրությանը մնացել է 5 րոպե։ Մտքովս չէր էլ կարող անցնել, թե ինչի մասին կարող է լինել ներկայացումը։ Ներկայացումը սկսվեց։ Գլխավոր դերում մի դերասանի կերպար էր, որը վիրավորված էր կյանքից։ Նա պատմում էր, որ դեռ իր երեխան նոր էր սկսել դպրոց գնալ։ Մի անգամ դիմել էր հորը։ Հայրիկ, նայիր, իմ գրքի էջերից մեկի վրա գրված է ազգին պիտանի մասնագիտությունների շարքը։ Դերասանը գիրքը վերցրել է ձեռքը եւ սկսել է ընթերցել։ Քաղաքապետ, բժիշկ, շինարար, հացթուղ ու էլի մի քանի մասնագիտություններ։ Հիասթափությունս խորն էր։ Իսկ արվեստագետ, մշակույթի ոլորտից ոչ մի մասնագիտություն, միթե մշակույթը մեծ նշանակություն չունի ազգի պահպանման գործում, միթե դեռևս 5-րդ դարում մշակույթը չէր, որ պահպանեց մեր ազգային ինքնությունը։ Մշակույթ բառը հենց իրենում ամփոփում է իր ամբողջ նշանակությունը։ Մշակույթ ասելով հասկանում ենք մշակել մարդու հոգին, միտքը, կատարելագործել նրա ընդունակությունները։ Ու եթե թերթենք հայոց պատմության էջերը, կտեսնենք, որ մեր պապերը մեզ ավանդել են մեծ հոգևոր արժեքներ, մեծ մշակութային ժառանգություն, բայց ցավոք այդ մեծ մշակութային ժառանգության կողքին կա այսօրվա ակնհայտ իրականությունը։ Ահա այսօրվա ակնհայտ իրականությունը, անտարբերություն հոգևոր արժեքների նկատմամբ, երբ մեզ համար միևնույն է, թե մեր վաղվա սերունդը կժառանգի արդյոք մեր պապերից մեզ ավանդած մեծ հարստությունը։ Ելույթս կուզեմ ավարտել այն խոսքերով, որով սկսեցի։ Կյանքը կարճ է, իսկ արվեստն ավերժական։ Եկեք կյանքի այս վազող տողի վրա գտնենք ժամանակ, կատարելագործելու մեր հոգին, միտքը, որպեսզի կարողանանք թողնել մեր ուրույն հետքը, մեր վաղվա սերնդի արժեքային համակարգի ձևավորման եւ զարգացման վրա։